kam në senar pak Vursa më nëne Mishvinen khavar Հայրենիքի փրկության շարժման ներկայացուցիչները հերթական հավաքը սկսեցին Բաղրամյան պողոտայից, այս անգամ թիկունքով շրջված ազգային ժողովին, ի նշան արհամարանքի իրենց բնորոշմամբ, փող ստացող ու ոչինչ չանող պատգամավորներին։ Եզակի դեպք է մեր երկրի պատմության մեջ կամ միակ դեպքն է, երբ ստեղծվել է մի վիճակ, որ ժողովուրդը ոտքի է կանգնել բանակի կողքին ընդդեմ իշխող քաղաքական ուժի եւ վարչապետի աթոռը զբաղեցողի սա լինելու է վերջին դեպքը որ այսպիսի պարակտում է լինելու որ կարող է երկրի վարչապետի աթոռը զբաղեցողը իշխող ուժը դեմ դուս գալ մեր երկրի միակ գերաշխավորի Բանակին միանալու պայեստազորի սպաներին ուղված Իշխան Սաղաթելյանի կոչին արձագանքեց Դաշնակցության կամավորական շարժում հասարակական կազմակերպության խորհրդի անդամ Իգոր Սարգսյանը, ինչպես նաև կոչով դիմեց ոստիկանության սպայական կազմին կանգնել բանակի կողքին։ Հարգելի Օլիկ Գասպարյան, ես ևս մեկ անգամ եմ քեզ դիմում, բայց այս անգամ ասում եմ, մենք քո կողքին ենք։ Սիրելի իմ մարտական ընկեր Տիգրան Տիրան Խաչատրյան, վստահ ես, մենք քո կողքին ենք, մեր արունը մեկն է, ինչպես ժամանակին 30 տարի առաջ ուսուսի արյուն թափեցինք, ընկերներ զոհվեցին, բայց կանգնեցինք, այսօր էլ կանգնացենք քո կողքին։ Ըստ քաղաքագետ Կարեն Բեկարյանի Նիկոլ Փաշինյանը Հայաստանը թուլացրել է ներսում ժողովրդին պարակտելով արտաքին դաշտում էլ բոլոր երկրների հետ դիվանագիտական հարաբերությունները փչացնելով նա տեղի ունեցածը համարում է թշնամական գործելաոչ որն իրականացվել է ծրագրված կերպով ո՞նց կարող ես դիվանագիտական ճանապարհներում ու ճամբարներում հասնել նրան որ տարիներ ի վեր Ղարաբաղյան կարգավորման գործընթացում կառուցողական հասկանալի, ընկալելի Հայաստանի դիրքորոշումը, երբ բոլորը ալի է որդուն մատով էին ցույց տալիս, բերել նրան, որ Ադրբեջանը լինի ընկալելի, Ադրբեջանը լինի հասկանալի, իսկ Հայաստանը ներկայացրողը ընկնի գժի կանխավարկածի տակ, որ բոլորը նայեն ասեն գիժը, հոգեկան հիվանդը, նույն օրվա մեջ 20 տարբեր բանախոսում, քաոսա սարքել։ Պաշտպանության նախկին նախարարն էլ համոզված է, որ պատերազմում պարտությունը դավադրության և ապիկար կառավարման արդյունք է։ Թուրք գործակալների շարասյունը ըստ Սերյան Օհանյանի Հայաստանում ղեկավարում է հենց Նիկոլ Փաշինյանը։ Ծառայել, որովհետև ստիպված ես մի զույգ ուսադիր կրել մի կտոր հացի համար, դա նշանակում է կրել սովորական մահկանացուին հատուկ անփառունակ և աննշան գործեր։ Նժդեհը ավելացնում էր, «Վայ քեզ բանակ, եթե նմաններով լի են շարքերը»։ Այսօր հայկական բանակը իր քայլը կատարեց, հայկական բանակը ժողովրդի կողքին է։ Խոսքս վերաբերում է ոչ միայն բանակի, ազգային անվտանգության ծառայության, ներքին գործերի, ոստիկանության բոլոր սպաններին, կանգնել բանակի կողքին, կանգնել ժողովրդի կողքին։ Ալինա Սիմոնյան, Աշոտ Գասպարյան, Երկիրն այսօր։